în engleză. Rusă în ce cei capi? Rusă în engleză. Bosnicanությանն մենք արեք, ինչի՞ չէ ժնարում։ Մեզնից շատ բոսնիկանություն կա։ Միգուցե մենք հանցագործ ենք եկել ենք այստեղ։ Այսօր հարցը դրված է վաճառքի։ Եթե վաճառվում է, մենք պատրաստ ենք այն գնելու։ Ինչի մասին է խոսքը։ Ինչի պետք է 20 տարվա աշխատանքը մեր ջուրը գնա։ Ինչի համար։ Ինչի համար։ Որ մի հանցանք կատարելու, որ մի ան պատասխանատու գործունեություն ծավալելու համար։ Քաղաքապետը պարոն Կարեն Կարապետյանը արտահայտվել է այսպես վարչապետի հարցադրման նկատմամբ, ասել է, որ չեն ապամոնտաժվում բոլոր կրպակները, չենք խոսում վաճառքի մասին արդեն, որ առաջարկել է վաճառել, բայց ում, ինչի ձելնելով, իսխադյայիս չի ո՞ն, նա կակոմ ասնավանի, և ով է իրան իրանք տվել վաճառելու, ով, 74 տարեկան եմ, ինչի այսօր ես պտի հալացվեմ, ինչի համար է նպաստում այս բոլոր արտագաղթը, տեղյակը նախագահի առաջարկն է, օգնեք փոքր և միջին բիզնեսին։ Ես թոշակարու եմ, 6 անձով, մենք ոչ մեկս չենք աշխատում, քանի որ աշխատատեղեր չկա, իմ աղջիկս էլ, Փեսաս էլ, մենք ես ինքս, բոլորս բարձագույն ավարտենք, այսօրվա թորնիկս ծառայում աբանակում, ուզում եմ ասեմ, աշխատանքա տեղի չկա, մենք ինքներս մեր ուժերով ստեղծել ենք այդ կրպակները, 20 տարի է մենք աշխատում ենք, 20-25 տարի, մեր գետնանցումը շատ լավ բարևոք վիճակում է, կարող եք ստուգեք, այսօր գետնանցում Կոյրուն Աբովյան գետնանցումը, ուզում եմ ասեմ, եթե ինչ-որ ընես չեն կարել, ինչ-որ բան պակաս, մենք բոլորս պատրաստ ենք, վերանորոք ենք, մեր ուժերով, ոնց որ միջև հիմա, միջև այսօր մենք արել ենք դա։ Այսօրվա օրով, եթե ինչ-որ բան փոխվել է, գետնանցումը կարող են վաճարեն, բարի լինեն, ես չգիտեմ, երևի մեր պրեզիդենտը տեղյակ չի, չի կարող պատահել, նա այսքան մարդկանց առանց հաց թողնի։ Եթե վաճառում են, մենք պատրաստ ենք մեր կրպակները առնենք, գետնանցումը եթե քանի միլիոն են տալիս, մենք բոլորս միաձայն, բոլորս համաձայն ենք, այդ գումարը հավաքենք, մենք առնենք մեր կրպակները։ Այո, ամսի 19-ին մրցույթ է, այդ մրցույթին մենք էլ ենք մասնակցում, ու մեզ խոսք տվեցին պարոն Հովսեփյանը, ասեց, որ անպայման ես ձեր մեջքին կանգնացեմ, որպեսզի գնորդը լինեք դուք, այսօր մենք ուրիշ բան ենք լսում, որ արդեն գնորդը կա, ու մենք արքու վաճարկ կարող է և եղել է, ես դա չեմ կարող ասեմ։ 12 տարի գետնանցումում ենք, զրոյից սկսել ենք մեր բիզնեսը, մենակ մենք չէ, ստե բոլորն էր երիտասարդներով, այսօր եթե փողոցներում չենք, կարում ենք 2 կոպեկ փող վաստակենք, բոլորս բարձագույն, ստե մարդ չկա և ավարտած չլինի, բարձագույն ավարտ մարդիկ ենք, 2 կոպեկ գումար ենք աշխատում, ու հիմա դրանից մեզ ուզում են զրկեն, ու վատը գիտեք ոնա, որ 12 տարի, 10 տարի, որ մենք աշխատել ենք, պետական գումարներ ենք մուծել, հիմա մահանային բռնում, որ բարելավման հարց է կապված այս արկու վաճառքը, բարելավումն էլ ենք մենք արել, մինչև հիմա մեր հաշվին է դա սաղարվում, լուսավորությունն է, բարելավումը, աղբյուրը, ինչ կա գետնանցումի հետ կապված, մենք ենք անում, բազմասաղ ներկայացումը պետությունն է անում, հիմա մեզ այդ ամեն ինչից զրկում են, սաղարած գործազուրկ ենք անում, 12 տարվա բիզնեսը դու չես կարա զրոյից վերցնես, տանես մեկ ուրիշ տեղ, նորից այդ բիզնեսը սկսես։ Ուշ շմլյած, բրավա։